Քննասենյակում ընդանում է 9-րդ վերջին, բայց իր տեսակի մեջ առաջին քննությունը։ Տավուշում կրթական պետական նոր չափորոշ չի ներդրման շրջանակում մարզի 9-րդ դասարանի շրջանավարտների գրականություն և պատմություն առարկաների ավարտական քննությունը անցկացվում է նոր ինտեգրված ձևաչափով։ Մեզ համար կարևոր է, որպեսզի այն ինչ որ նոր չափորոշ չի առանցքում է զարգացնել երեխաների ստեղծագործականությունը, զարգացնել երեխաների քննադատական մտածողությունը, զարգացնել ինքնավստահությունը և անկաշկանդ մտքերը արտահայտելու կարողությունը, ոչ միայն դրվագային վերլուծություն կատարել, այլ ավելի համապարփակ վերլուծություն կատարել։ Հաջողված է համարվում այն կրթական համակարգը, որը կարողանում է միջառարկայական կապեր ստեղծել։ Համադրելով երկու առարկաները, պատմության և գրականության իրենց իմասությունը, աշակերտները գրավոր ներկայացնում են էսեի տեսքով։ Էսեն իր կառուցվածքային տեսանկյունից շատ կարևոր է մտածողության ձևավորման համար, ոչ միայն գիտելիքների, այլ նյութի մեջ կարևորը երկրորդականից առանձնացնելու կարևոր է, թե ստեղծագործականությունը սովորողի թե խաչվող հասկացությունների ինտեգրման հետ կապը, սովորողները քննական թերթիկներում տեսնում են այդ չափանիշներ, թե ինչպես են գնահատվելու, այնտեղ կարևոր է և բովանդակությունը, և կառուցվածքը, 20-միավորային համակարգով աշխված է հիմնական չափանիշները։ Քննասենյակում լարվածություն չէր նկատվում, աշակերտները գրում էին հանգիստ ու վստահ։ Այսօրվան դպրոցներում նախապատրաստվել են դեռ երկրորդ կիսամյակից։ Երկու առարկաների ուսուցիչները վերապատրաստվել են, իսկ աշակերտները նման աշխատանքի փորձ այս ամիսներին արդեն ձեռք են բերել, թեև ըստ ուսուցիչների լիարժեք պատրաստվելու համար ժամանակը կարճ էր։ Հնարավորությունը բավականին քիչ էր, չենք ունեցել ուղեցույց, չենք ունեցել հարցաշար, ինչի շուրջ կարող էինք աշխատել, մենք այնտեղ նախաքննական ժամեր ունեինք, ինչի որ ժամանակ անթադ աշխատում էինք, իրենք արդեն բավարար հնարավորություններ, հմտություններ ցուցաբերեցին։ Ինքը էսեն բավականին սովորողին հնարավորություն է տալիս իր աշխարհայացքը մտածել, ստեղծագործելու ունակությունները էլ ավելի զարգացնել և այդ կողմից արդեն հանդես գալ, դա կարծում եմ շատ ավելի որակյալ ուսուցման ձև է, քան թեստեր անգիրանելը։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալի խոսքով այս տարվա փորձնական քննական արդյունքների ամփոփումը ցույց կտա առաջացած խնդիրները և հետագա անելիքները։ Իսկ հանրապետության դպրոցներում նոր ձևաչափի կսպասեն 2026-ից 2027 ուսումնական տարում։ Ասպրոմ Սարատիկյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։